Հայաստանը սկսում է նախապատրաստվել Սիսիան Քաջարան ճանապարհի շինարարությանը։ Դեպի Իրան ուղղությունը առաջնահերթ է մեր երկրի համար ու ռելիեֆի առումով ամենաբարդը հյուսիս հարավ ծրագրում։ Փաթեթը գործադիրի հավանությանը ներկայացնելիս ասաց տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարարը։ Շուրջ 60 կիլոմետր ընդհանուր երկարությամբ նոր ճանապարհահատվածը 4.7 կիլոմետր ընդհանուր երկարությամբ կլինեն կամուրջներ, դրանք բազմաթիվ են ռելիեֆը հաշվի առնելով և 12.5 կիլոմետր ընդհանուր երկարությամբ թունելներ։ Խոշորացավալ այս ծրագիրը Տերտերյանը շեշտեց, հատկորոշված է նաև Եվրամիության հետ համագործակցության շրջանակում։ Ըստ նախագծի, Փաթեթի միայն շինարարական մասը կարժենա 474 միլիարդ դրամից ավելի։ Առաջիկա պետությունը կպատրաստի ներդրումային Փաթեթն ու միջազգային մրցույթ կհայտարարի, բայց աշխատանքը ժամանակատար է լինելու։ Նախնական գնահատականով տեխնիկայի մոբիլիզացիան ու շինարարության նախապատրաստումը կավարտվի եկող տարվա վերջին միայն։ Ճանապարհը կկառուցվի փուլ առ փուլ։ Քաջարան Ագարակ հատվածը շատ ավելի հեշտ է, մենք ունենք նաև ներգրաված ֆինանսական միջոցներ, առավել բարդը դա Քաջարանի թունելի հատվածն է, որին ևս առանձին պիտի անդրադառնանք, այսինքն երկու հատվածը, այն է Սիսիան Քաջարան և Քաջարան Ագարակ, մենք կտանք մրցույթի մեկնարկը, զուգահեռ նաև պրոցեսը սկսենք Քաջարանի թունելի համար ֆինանսական միջոցների հստակեցման։ Բարգուշատի լեռնաշղթայի տակով անցնող 8.6 կիլոմետրանոց թունելը ճանապարհային մի շարք այլ ենթակառուցվածքների հետ Մայրուղու Քաջարան-Սիսիան հատվածի կառուցումը դարձնելու են երրորդ հանրապետության ամենամասշտաբային շինարարական նախագիծն ու նոր որակ բերեն Հայաստանի հաղորդակցությանն ու Իրանի հետ տնտեսական կապերի ամրապնդմանը, հայտարարեց վարչապետը։ Նաև դա որոշակի հետաքրություն կառաջացնի Պարսի ծոցը Սև ծովին կապելու այդ նախագծերի շրջանակներում և իհարկե եթե հարցը դիտարկում ենք ավելի լայն համատեքստում, տարածաշրջանային բոլոր տնտեսական կոմունիկացիաների բացման համատեքստում այս ծրագիրը բոլորովին ուրիշ մասշտաբ և նշանակություն է ստանում։ Հյուսիս հարավի այժմ ընթացքում գտնվող աշխատանքների ժամանակացույցը քննարկելիս փոխվարչապետ Պապիկյանն անոնսեց. Հույսունի խոստացածի պես շինարարները Թալին-Գյումրի հատվածի մեկ ուղղությունը վարորդների շահագործմանը կհանձնեն հոկտեմբերի 20-ին։ Կառավարության նիստում զեկուցված տնտեսական մեկ այլ նախագծով ՊԵԿ-ն ավտոմատացնում է եկամտային հարկի վերադարձը նորակառուցից հիփոթեքով տուն գնած շահառուներին։ Գումարը նրանք հետ կստանան արդեն ոչ թե 15, այլ 3 աշխատանքային օրում։ Հարկայինին էլ փաստաթղթեր կներկայացնեն միայն մեկ անգամ առաջին դիմումի ժամանակ։ Առաջին անգամ դիմելու դեպքում կրկին նույն գործընթացն է լինելու, նույն փաստաթղթերն են ներկայացվելու, մեկ տարբերությամբ 15 օրվա ընթացքում դիմողին տրամադրվելու է համապատասխան օգտանուն և գաղտնաբառ login password, որի միջոցով ինքը արդեն անձնական գրասենյակ է ունենալու և ինքնաշխատ եղանակով նաև դիմում է գեներացվելու և դիմումը ներկայացվելու է հարկային մարմին բացառապես էլեկտրոնային եղանակով։ Բադասյանն ասաց, ծրագրի շահառուների թիվը կտրուկ ավելացել, հասել է 16101-ի նոյեմբերի դրությամբ, բյուջեից նրանց հետ վերադարձված գումարը գերազանցել է 15 միլիարդ դրամը։ Նման հոսքերն այլևս անհնար էր հին մեխանիզմով սպասարկել։ Նոր մոտեցմամբ անձնական գրասենյակ եկամտային հարկի վերադարձից օգտվողները կունենան 2022-ի հունվարից։ Խոստանում են, մինչև դա հաջորդ ամսվանից արդեն համակարգի աշխատանքը նկատելի արագացնել։ Հերմինե Բաղդասարյան, լուրեր։